Կան շատ ժողովուրդներ, որոնց ինքնությունը կարելիասել դեռ չի ձևավորվել։ Նրանք այսպես երկմտության մեջ են, չեն հասկանում իրենց ինքնությունը այսպես դեպի ձախ է գնում, թե դեպի աջ է գնում։ Եվ դրանցից մեկը մեր հարևաններն են, հարևաններից մեկն է, եթե ոչ երկուսը։ Վերադառնանք մեր ինքնությանը։ Մեր ինքնությունը սկսել է ձևավորվել այն վաղ ժամանակաշրջանում, երբ մեր նախնիները առանձնացել են։ Դա շատ կարևոր հանգամանք է եւ դրա մասին շատ քիչ ենք խոսում, բայց դա է կարևորը։ Երբ որ մենք առանձին ենք ապրում, նույնիսկ կտրվելով մեր հարազատներից, մենք արդեն կամաց-կամաց ոնց որ թե օտարանում ենք մեկս մյուսի հանդեպ։ Այն ժամանակ, երբ որ մարդիկ քոչվոր կյանք էին վարում, այդ ժամանակ խոսել ժողովուրդների կայացման կամ չգիտեմ ծակման մասին լրիվ անհիմն է։ Ժողովուրդը որպես էթնիկական միավորում, որպես էթնիկական խումբ պետք է ձևավորվի միայն այն դեպքում, երբ որ նա մեկուսանում է մնացածներից, հարևաններից, երբ որ ինքը հասկանում է, գիտակցում է, ընկալում է, որ այստեղ ապրողները մենք ենք, այնտեղ ապրողները օտարներն են։ Եվ դա միայն ընկալում չի, դա այսպես ասած, և դա ֆիզիկապես նաև արտահայտվում է։ Այսինքն, մենք շփվում ենք միայն այստեղ, այս տիրույթում ապրող մարդկանց հետ, մենք խոսում ենք նրանց հետ այն լեզվով, որը չի կիրառվում սրանից, այս տիրույթից դուրս, մենք ամուսնանում ենք, ընտանիքներ ենք կազմում այս տիրույթում, այ ոչ թե այնտեղ, ինչու, քանի որ մենք սա մենք են, նրանք օտարներ են, մենք այս լեզվով ենք խոսում, արդեն լեզուն չենք հասկանում հարևանի, հասկանում են միայն, չգիտեմ, առետրականները եւ այլ եւ այլ, բայց սովորական ժողովուրդը արդեն մեծ մասը, եւ դա ամենուր է այդպես ա եղել, մեծ մասը սկսում է վերարտադրել իրենց։ Եվ երբ որ մենք խոսում ենք ինքնության մասին, ինքնությունը դա դրանով չի ձևավորվում, ինքնությունը նաեւ պետք է ունենա այնպիսի մի ընկալում, որ ինքը պատկանում է այս ուրեմն բազմությանը, և ինքը կրում է այս բազմության բոլոր արժեքները, ինքը կրողն է։ Ну, գիտության մեջ ասում են պատմամշակութային արժեքների կամ ժառանգության կրողն է։ Մեր ինքնությունը հենց դա է։ Եթե ոմանք խոսում են, որ եթե դու լեզվի կրողը չես, եթե դու այդ լեզուն քո մայրենին չի, քո հայրենին չի, այդ դեպքում դու հայ չես, ես դրա հետ կտրուկ համաձայն չեմ։ Մենք ունենք բազմաթիվ, ես ինքս անձամբ ունեմ բազմաթիվ օրինակներ, եւ լեզուն չի կարողը շատ ավելի վառ հայ է, քան ես, որը ապրում եմ այստեղ, խոսում եմ, դասավանդում եմ, կարդում եմ, գրում եմ եւ այլ եւ այլ, բայց նրանք ավելի հայ են, ավելի հայ են, քանի որ նրանք հաղթահարում են այդ դժվարությունը, որ իրենք հայերեն չգիտեն, տարբեր ձևերով, չգիտեմ, փող ծախսելով, չգիտեմ, ժամանակ ծախսելով, իրենք հասնում են այն մակարդակին, որ իրենց ոնց ասեմ, դրսևորում են իրենց հայությունը շատ ավելի վառ, շատ ավելի բարձր մակարդակով, քան մենք ապրելով այստեղ Հայաստանում։ Ես խոսում եմ հայերի մասին, որոնք Ռուսաստանում են ապրում, չգիտեմ, Անգլիայում են ապրում, վերջերս մի երկու տարի առաջ ես եղա Ամերիկայում եւ հանդիպեցի այն մարդկանց հետ, որոնք որ ուղղակի ինձ հիացրեցին իրենց հայրենասիրությամբ, հայերեն չեն խոսում։ Ոչինչ, ոչինչ, մենք պետք է ոչ թե երեսներս թեքենք այդ մարդկանցից, որ իրենք հայերեն չեն խոսում, հակառակը մենք պետք է շատ ավելի բարձր գնահատենք իրենց եւ ջանքերը եւ իրենց ձգտումները, իրենց սերը,